3 հրեշավոր ահաբեկչություն տեղի ունեցավ Ռուսաստանում։ Ինչ կասեք տեղի ունեցածի մասին եւ հիմա այլ դեսպանատան դիմացեք։ Դա շոկ էր բոլորիս համար, ինչ որ տեղի ունեցավ։ Հիշեցի Նորդոստի այդ տերակտը, որը կատարվեց մարդկանց դիմաց։ Սարսափելի իրադարձություններ, սարսափելի մեղավորները պարտադիր պետք է պատժվեն եւ պատժվելու են, քանզի այդ ամենը շատ ահավոր ահաբեկիչ գործողություններ էր, որի պատճառով տուժվեցին, շատ մարդիկ զոհվեցին։ Ցավակցում ենք մեր ռուս ազգին, մեր ընկերներին, մեր գործընկերներին, Ռուսաստանին ցավակցում ենք այդ դեպքերի պատճառով։ Շատ սարսափելի էր, կադրերը տեսնելուց հետո պատկերացրեցի, թե ինչ են ապրել մարդիկ այդ վիճակում։ Անմեղ մարդիկ գնացել են միջոցառման համերգի եւ այլևս չեն վերադարձել։ Շատ կաշմար, շատ վատ իրադարձություն էր։ Ցավակցում եմ Ռուսաստանին, ռուս ազգին, բոլորին, ովքեր որ գիտակցում են, հասկանում են ինչ է տեղի ունեցել, դա ահավոր էր։ Հայաստանը Ռուսաստանի հետ է եւ միանում է բոլոր ցավակցությունները։